Մենք մոռացել ենք, թե որտեղ է մեր տունը։ Իսկապես, ընդհանրապես մոռացել ենք։ Կպել ենք այս աշխարհին և ամեն ինչով կապվել այս աշխարհի հետ։ Այսօր քրիստոնյաները իրենց հեթանոսի պես են պահում։ Փոխանակ նրան, որ այս աշխարից կտրվենք, փոխանակ նրան, որ հեռանանք աշխարից և ձգտենք դեպի երկնային արքայություն, հիշենք, որ մեր տունն այնտեղ է, վերևում, այլ ոչ թե այստեղ, և այստեղ մենք կարծես թե հյուրանոցում ենք, փոխանակ նրան, որ մեր միտքը դեպի երկինք բարձրացնենք, վեր բարձրացնենք, մենք սկսել ենք ապրել գետնաքարշ կյանքով, կապվել այս աշխարի հետ, այս աշխարի ինչքերի հետ, և մտածում ենք, թե այս աշխարն է մեր տունը, բայց իրականում մենք կորցրած դրախտ ունենք, իրականում խոստացված երկնային արքայություն ունենք, և դա է մեր տունը, այս կյանքը ճանապարհորդություն է, իսկ մենք ճանապարհորդներ ենք, և մենք գնում ենք դեպի տուն, դեպի հայրական տուն, մի նմանվեք հեթանոսներին, քրիստոնյա եղեք։